վերադառնանք մեր աղունքներին, շատ լավ է։ Ազգագրական հուշեր եւ իհարկե սիրում եմ։ Ես ինքս էլ պարում եմ։ Ես ինքս էլ սիրում եմ։ Մենք իհարկե սիրում ենք մեր ազգային ավանդույթները, մեր ազգային երգերը։ Ներսի Կիսպիրյանի իր խմբով շատ ենք սիրում։ Եթե հայ ենք, պետք է մեր ազգային ավանդույթները, մեր երգը, մեր պարը բոլորը սիրենք, հարգենք եւ փոխանցենք հաջորդ սերունդներին։ Երկիչներից մեկն է, որ պահպանել է ազգային այս բնույթը եւ շարունակում է, եւ շարունակական պահումը ընդգրկելով նաեւ նոր երիտասարդների, նոր կադրերի, որպեսզի մեր մշակույթը շարունակվի։ Շատ լավ սպասումներ ունենք համերգից։ Ես անձամբ ճանաչում եմ Ներսի Կիսպիրյանին։ Շատ մեծ բավականություն, ես շատ սիրում եմ Ներսի Կիսպիրյանին, աղա Սիրտիրյանին, հիմա Արաբոյին, չափից դուրս սիրում եմ։ Ես նորակալ եմ, շատ սիրելուց են գալիս։ Մենք ասունցի ենք, սիրում ենք մեր երգերը ու միշտ մասնակցում ենք, աշխատում ենք, միշտ ներկա լինենք իրենց համերգներին։ Ուղղակի պաշտում ենք, որովհետև նա մեր ազգագրությունը հասցրել է այսօր, մեր ակունքներից փրկել, բերել է այսօրվան հասցրել, մենք էլ եկել ենք սիրով մասնակցելու և լսելու։ Շատ մեծ սպասելիքներ ունեմ, ինձ թվում է, որ շատ լավ համերգ կլինի, համոզված եմ դրանում, նաև մեծ գեղեցիկ շքով համերգ կլինի, ինձ այդպես է թվում։ Սպասում եմ, որ շատ լավ լիցքերով կգնանք տուն։ Ես ինքս սասունցի եմ ու շատ եմ սիրում ազգագրական երգերը։ Ներսիկի հետ ես աշխատում եմ միջև հիմա, այսօր տարում որ կար գործիքային համույթի ղեկավարն եմ, այսօր ինչ-որ մեր ժողովուրդը կլսեն, ինչ-որ գործիքների հետ կապված, ինչ-որ կլինի, դա մտածողությունը իմ ու Ներսիկինն է, աշխատում ենք Ներսիկի հետ ու շատ հաճելի է Ներսիկի նման մեծ վարպետի երգիչի հետ աշխատելը, 30 տարի աշխատում եմ, երևի աստված առողջություն տա, մի 30 տարի եմ կաշխատեմ անպայման։ Ներսիկ Իսպիրյանին ես ճանաչում եմ շատ վաղուց, իհարկե նա իրար հետ առաջ երգել ենք, պարել ենք Մարատոկ համույթում, մեր համագործակցություն միշտ եղել է Ներսիկի հետ և ես շատ ուրախ եմ այսօր, որ իմ երեխաներ, իմ սաները ելույթ են ունեմ Ներսիկի հետ, Ներսիկը մեր հայ ազգի լավագույն կատարողներից մեկ, իհարկե հայնասիրական մանավանդ երգերի, ես շատ ուրախ եմ։ Վերադարձ ակունքներին դա մեծ խոր ու իմաստ ունի և այսօր շատ պետք է մեր ժողովրդին և ինչպես տեսնում եք Ներսիկ Իսպիրյանը սա առաջին անգամը չէ, որ հիշեցնում է մեր ժողովրդին, որ ունենք ազգ, ունենք մշակույթ, ունենք հերոսներ և մեր ժողովրդին ես կմաղթեմ ուղղակի այսպիսի համերգներից, այսպիսի երեկոներից, ազգային երգերից չմնան զատ։ Ինչքան կարող են թող այսպիսի երգեր լսեն, թող այսպիսի համերներ գնան և քաջալերեն այս նման երգիչներին։ Ինչ է փոխանցվել ձեզ Ներսիկ Իսպիրյանից։ Փոխանցվել է հայրենասիրություն, դաստիարակություն որպես հայ և փոխանցվել է այն շունչը, որ ինքը որ ներկայացնում է մեր հայ ժողովրդին։ Ինչպես պետք է հասնի համերգը, որ ձեր ծրտով լինի, սպասումներ ունեք։ Ես կասկածում եմ, որ պիտի լավ անցնի, որովհետև դա փորձերը ցույց են տվել արդեն, իսկ մենք ամենաբարձր մակարդակի վրա ենք արդեն կանգնած, փորձերից ելնելով և պրոֆեսիոնալ երաժիշտների հետ ենք մենք, բոլորս պրոֆեսիոնալ, մարտական, տրամադրված, ազգային շնչով, ժողովրդի հետ կրկախառնված, ոչ մի խնդրեմ չի կարծում եմ։ Կարծում եմ յուրաքանչյուր մարդ իր ընկերոջը նման մեծ մասշտաբի միջոցառումից առաջ միայն անխափան եթեր, միայն անխափան համերգ և որ կարողանա այն ոգին, որ իր մեջ կուտակված է տարիների ընթացքում և այն կարոտը, որ ապրում է հայ հանդիսատեսը երկու տարի բացակայությունից հետո, կարծում եմ մի անգամ ևս հագեցնել հանդիսատեսի կարոտը և իր արվեստը և ընդհանրապես առ հայկական մշակույթը։ Շումով տղեք սենց համերգ, մի 10 տարի հետո տալու ենք մուշում։ Ժանա, այնը համերգ, բանի դեսը բացվել է։ Բրավո, Արեն Մտյան Հայաստանը երբ որ գրավենք, բաց օթյա մի հատ ազգային հեղափոխական երգերի կարապյուն։
10 տարի հետո Արևմտյան Հայաստան գրավել եւ մեծ համեր։ Այո։ Դավիթ որ գնաց Գյուրջստան, խանդուտ են ժամանակ երեխով էր։ 60 մարդ ճամփեց Սասուն, առավ Խանդուտ, տարավ Կաբուտ կող։ Խանդուտ որ հորտուն հասավ, պարգավ տղե մի բերեց։ Խանդուտի հեր 60 ասաց. Դե որ էդա տղան դավթի տղան է, ենոր մոդեն նշան մի զորություն մի տիելնի։ Էլանց դղեն բարուրեցին ու գուտնի շխտաներ պատտեցին վրենոր։ Տղան որ լաց ու չմլկտաց, մչորորոցին էն շխտաներ կտոր կտոր եղան թապան թունդրա շուրթին։ Դե դավթից ու Խանդուտից մանդր տղա հոչելն էր։ Տեսան որ ազնացորդի է, ասին բերեքս դղեն լող գցունք։ Բերինս դղեն լող գցուցին, տեսան տղի մեկ ձերկ խուպ է, ինչ արին չարին տղի ձերկ չբացվավ։ Վաչոն էլավ իրեն ահուն, նամա գրեց դավթի քեռուն։ Թորոս, աչկըդ լուս ըլնի, դավթին դղեն եղերը մենակ մեկ ձերկ խուպ է։ Թորոս որ էդա նամակ կարտցավ, էլավ հասավ Կաբուտ կող։ Եկավ Վաչոյի տուն, ասաց, հլը տղի բարուր տվեք, իրիշկին իմալ տղա է։ Թորոս առավ զդղուն, իրիշկեց, տեսավ օղորտ տղի ձերկ խուպ է։ Ձերը թալ ձիթու կարաս, զմանուկի ձերկ մաժեց, մատներ բացվա։ Տեսավ կատ մի արուն ձերքի մեջ, ասաց, հայ, թե քար էսոր տայաղի դայդա, թե չէ հողջ կրնապահի։ Զաշխարկ արեր է կատ մի արուն, դրեր է մեջ ուրբուրան, թե որ էդի մնաց էդոր մոտեն զարմանալի բան տիելնի։ Երկու իրեկոր հետո Խանդուտ տղան էդու կնքել, անուն էդիր մեհեր։ Սուկարկ, հորի մորցակ, ձեր ցեղ, արուն ու պատմություն, քու սերնդի փեշին դեր թաց է, քու ցեղի անմեղ թափված արուն, քու դատ չպարծելա, հորի մորցակ, դավթի հորդոր, դավթի պատգամ, գիցեք, չի հանդարտվել ձեր թշնամին։
Գացեք, գացեք, կանչեք դավթի ձենով, գացեք ասեք են աշխարին, մեր է սորված դուշմաններին, որ ապրում է հայը կրկին, դավթի ասքը իր շուրթերին։ Դարձեք եկած ճանապարով, ձեր հայրենի հողը մսրա, բայց թե մինել զենք ու զորով վեր եք կացել դուք մեզ վրա, հորում լինի քարսուն գազխոր, թե ճաղացի քարի տակին, կելնեն ձեր դեմ ինչպես էսոր Սասմա Դավիթ թուրք է ծակին, էն ժամանակ աստված գիտի, ով մեզանից կլնի փոշման, մենք, որ կելնենք ահեղ մարտի, թե դուք, որ մեզ արիք դուշման։ Սրով ծնկի բերել, ին Սասնատուն, ին Սասնասար, ին Սասնածուր Հայաստանը։
Շնորհակալություն, բարի երեկո, սիրելի հայեր, սիրելի հայրենակիցներ. Այս ծրագիրը, որ պետք է ձեզ ներկայացնենք, եկել են մեր արմատներից, մեր ակունքներից, մեր պապերից, մեր երկերն են, մեր վերքերն են, որոնք դարեր շարունակ առաջնորդել են մեզ, եւ այն ժամանակ, երբ հայրենիքը եղել է օրհասական պահին, մեզ ներշնչել է ազգային երգը եւ տարել առաջ. Սիրելի բարեկամներ, մենք ձեզ հետ միասին երբևիցե չենք լռելու այնքան ժամանակ, մինչև բոլորս աշխարհում եւ հայրենիքում գտնվող հայերը հասնեն իրենց նպատակին, ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանի։ Բոլորդ բարի եկեք, չեմ ուզում շատ խոսալ, ցանկանում եմ ձեզ բարի վայելում եւ բարի ժամանց, գնացինք տղերք։ Ծափերը, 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 աշխույժ։ Աշնակ տեսած լավոր, թե դեսներ մի օր սասում, սասնա սարեր մչամբերում, սասնա ծորեր մչվիհերում, ամեն քարին մի վանք վերդ, ամեն ջրին ջաղացի հերդ, ամեն քարից ջուր էր գալիս, աչքն ու թեքվեր դուր էր գալիս, երգնուց գիշներ մանանա, ինչ մանանա, լավ մահանա, որ սասունցի հարս ու աղջիկ, դաշտ է իջնեին խունջիկ մունջիկ, գասպայի տեղ
ազ քաղեին, հոդախ տղի սիրտ տաղեին, որ հայրական հինտան կողքին, անտարի մեջ, ժարի կողքին, մի նոր քողտիկ ավելանար, մի խորոտիկ հարս մայրանար, նոր օրորոց գնար ու գար, բարին տևեր, չարա չգար. Վախթեուչ, Thank you.
Սիրելի բարեկամներ, եկեք ծափարենք այս երգի պայծառ հեղինակին, Գուսան Հայկազունի, ծափերով, շնորհակալ ենք. Rapsan bat svetsar, kanana yin dima, kani pezen yin, yedin karvetsar. Rapsan bat svetsar, kanana yin dima, kani pezen.
Ներում կաթմծիր հազար աչքանի, Վարում իր մոխրից ամբռնած կառնի, Անտառի խորքում տարավոր կաղնի, Եվ այգում դալար որդատունք դառնամ, Երկող թռչունի օրհնված բերան, օրհնված հարկի օջախ ու գերան, Աստծո համբուրած արագած լեռան, Պնդակուր խարիսխ ու բարձունք դառնամ, Ծիծաղների մեջ աղբրացած ակներիս, Շախ տամ աճյունը հառաչանքներիս, Անմեղ անանուն նահատակների շիրիմի վրա, Մի բուր խունք դառնամ. Thank you.
gederna beksevatsan nastelan terar yungulayastan hartsata bel gederna beksevatsan nastelan terar yungulayastan Եվ դեռ մեր ժողովրդի պատմության մեջ, մեր սերնդի ունկ ու ականջին պետք է մնա այս պատմության կանչը, եվ դեռ բազում սերունդներ գալու են հաստատելու պատմության անարդարությունը, եւ նաեւ հայի վրեժխնդրության զորավոր ուժն ու կարողությունը։ Այսպես ենք եղել մենք դարեր շարունակ։ Մենք, որ մենք մեզ պետք եղած մեկ գերանի համար ուրիշի տունը չենք քանդել, մենք, որ ոչ ոքի երբեք մեզ գերիտ չենք դարձրել, երբեք ոչ մեկի արժեքն ու մշակույթը չենք ոտնահարել, ստիպված ենք այսօր կարոտով նայել այն արժեքներին, այն մշակույթին, որ մնաց մեր պապական երգրում, մեր հայրենիքում, մեր հող ու ջրում, եւ դեռ այդ կարոտն է, որ պետք է միավորի մեր իրարից բաժան եղած տաճարի կամարները, միավորի մեր երկու կիսագնդերը դարձնելով մի մեծ հայրենիք։ Մեր գալու է այդ օրը, գալու է այդ օրը, եւ դեռ քանի հայոց դատը իր արժանի վճիրը չի ստացել համաշխարային ատյաններում, պետք է որ հայկական վրեժի ուխտը, հայոց դատը լինի իր զորության մեջ եւ չերերա հանկարծ հայորդու բազուկը։ Մեր պատմությունն է սա, ցավոք, աշխարհում համայն, քանիսն ունի այդպիսի պատմություն։ Համաշխարհային հասարակական կարծիքի ճնշման տակ 1919-ի հունվարին դաշնակից զորքերի ներկայությամբ Ստամբուլում դատական պրոցես սկսվեց երիտ թուրքական կուսակցության կառավարության ղեկավարների նկատմամբ։ Մեղադրանքի 5 կետերից առաջինը վերաբերվում էր հայերի մասսայական տեղահանումներին եւ կոտորածին։ Դատը տևեց մոտ 6 ամիս եւ 1919-ի հուլիսի 6-ին զինվորական տրիբունալի արձակած որոշմամբ թուրքիան համաշխարհային պատերազմի մեջ ներքաշելու եւ հայերի զանգվածային տեղահանությունների կոտորած կազմակերպելու համար հերրակա կարգով մահվան դատապարտվեցին գլխավոր մեղավորներ՝ Մեծն վեզիր ներքին գործերի նախարար Թալյաթը, ռազմական նախարար Էնվերը, ծովային նախարար Ջեմալը, երիտ թուրքերի կուսակցության գլխավոր քարտուղար դոկտոր Նազիմը։ Հերրակա կարգով հայոց վրիժառուն Նեմեսիս օպերացիան կազմակերպած էր անթերի եւ առանձնահատուկ էր իր բացառիկ հաջողությամբ։ Օպերացիայի իրականացման ողջ ընթացքում ոչ մի պատահական անձ չի տուժել։ Հիմնական կազմակերպչական կոմիտեներն էին ճակատամարտ եւ դրոշակ թերթերի խմբագրությունները։
1921 թվական դեկտեմբերի 6-ին Ռոմում Արշավիր Շիրակյանը դատասպան արեց երիտթուրքերի առաջին պալատի նախկին ղեկավար Սայիդ Համիլ Փաշային։ Հազար 1922 թվական ապրիլի 17-ին Արշավիր Շիրակյանը և Արամ Երկանյանը Բերլինում դատասպան արեցին Տրապիզոնի նախկին նահանգապետ Ջեմալ Ազինին և Բեհմդի Շակուր Փաշային։ Հազար 1922 թվականի հուլիսի 25-ին Թիֆլիսում Պետրոս Տեր-Պողոսյանը և Արտաշես Գևորգյանը իրականացրեցին Մահվան դատավաճիռ ընդդեմ Օսմանյան կայսրության ռազմածովային նախկին մինիստր Ջեմալ Փաշայի։ Գերմանիայից Բաքվով միջին Ասիայի փախնում Թուրքիայի նախկին ռազմական մինիստր Էմվերը, որտեղ ղեկավարում է Բասմաշների հրոսակախումբ, 1922 թվականին Թուրքմենստանում Կարմիր բանակի հրամանատարներ Հակոբ Մելքումովը և Գյորգի Աղաբեկովը դատասպան են անում Էմվերին։ Հազար 1921 թվականի հուլիսի 18-ին Կոստանդնուպոլսում Միսակ Թորլակյանը դաժան հաշվե հարդարը տեսնում Շուշիի հայերի զանգվածային ջարդ կազմակերպած Ադրբեջանի ներքին գործերի նախկին նախարար Բեհբուդ Խան Ջիվանշիրի հետ։ Հազար 1921 թվական Բերլին 15 մարտի Հարդենբերգ Շտրասե Առավոտյան ժամը 11-ը։ Հայուն սանող Սողոմոն Թեհելյանն իրագործելով Նեմեսիս օպերացիայի կարևոր առաջադրանքը սատկացնում է Թալյաթ Փաշային։ Եվ ինչպես հետո Թեհլերյանը պետք է ասեր, այո, ես մարդ եմ սպանել, բայց ես մարդասպան չեմ։ Angerjan kinidits amovatsa mushalush amovatsa
ծանուշ զարգես շակտին հրես դետին գինիլից անգեր ջան գինիլից համա ծանուշ ամուշ համա Սուցին Թուրգտես պաններ սատկես ուցին գինիլից Հայներ ճան գինիլից Համողացա մուշարուշ Համողացա դուշ Թուրգտես պաններ սատկես ուցին գինիլից Հայներ ճան գինիլից Համողացա մուշարուշ Համողացա դուշ Ապերը Շնորհակալություն։ Այո։ Մեր սերունդը եւ մեր երեխաները եւ դեռ գալիք սերունդը հիշելու է այս ասքը, հիշելու է այս պատմությունը։ Եվ այս պատմությունը բերնեբերան փոխանցվելու է եւ դառնալու է հայակերտման մի յուրօրինակ դասընթաց, որ դասավանդվելու է միայն հայի համար։ Երախտագետ հայի ողջույնը բերենք այն երկրներին, ովքեր առայժմ այս պահի դրությամբ ճանաչել և դատապարտել են այն մեծ ողբերգությունը, որ մենք ունենք։ Խնդրում եմ բոլորին ոտքի։ Սա աշխարհիս արդարության սահմաններն են։ Շնորհակալություն նրանց։ Շնորհակալություն։
Այո, անհնար է հաղթել այն ժողովրդին, որ երկով ու պարով է մտնում ճակատամարտի, ինչպես մեր շատախի զորավոր ռազմապարը. Կարին ավանդական երկիպարի համույթ, եղարվեստական ղեկավար, Հայաստանի արվեստի վաստակավոր գործիչ Գագիկ Գինոսյան։ Ծափերը, ծափերը։ Սիրելի հայրենակիցներ, այն ազգը, որ պատերազմի դաշտում կռվում եւ հաղթում է երկով, կռվում եւ հաղթում է պարով, այդ ազգին ոգին ընկճել անկարելի է։ Ես հենց այս պահին ուզում եմ մի երգ ձեզ համար այս բեմահարթակից առաջին անգամ հնչեցնել, որը որ գրել է իմ շատ սիրելի ընկերը գնդապետ Ռոմիկ Մարկարյանը արցախյան տարիներին կռվեց զենքով, իսկ այսօր կռվում է գրչով։ Շատ մեծ սիրով ներկայացնում եմ այդ երգը ձեզ։ Սասուն հայի վիճակ մեկ մեկ պատմեց քաջերուն, պիտի կռվինգ թե չէ սավես կարուն, մաշուշկիչնի նաև սասնո սարերուն, շենիկ սիրեց գրկոն տվեց իրավունք, և խոսք առավ Գևորգ ինչպես վրդով մուկ, ասավ ինչու անմի յաբան ենք այսքան, բավ չէ մնանք շուն թուրքի դեմ անպաշտպան։ Մերը լերները հրացել են աշխարից, և մոտեցել երկնքին ու աստծուն, ձեք սարերին մեկ կանգնացեք տագավին, ինչպես մահեր, ինչպես Դավիթ Սասունցին։ Մեր լեռները հեռացել են աշխարից, և մոտեցել երկնքին ու աստծուն, ձեք սարերին մեկ կանգնացեք տագավին, ինչպես մահեր, ինչպես Դավիթ Սասունցին։ Ուշտավեք մեր հարվածող բազուհին, մենք կկարվինք ամենք սել այրուկին, արեք տարեք ինչ ունինք մալանասուն, զենք ու պամպուշ ուտով հասցրեք սասուն, միայն հոգով գաղափարով թե կռվինք, վախենամ թե թնդանոթին չհաղթինք, զենքով կռենք ազատություն մեր ազգին, ապենական մեր սուրբ հողիշ չգաղթինք։
Մերները հրացել են աշխարից Եվ մոտեցել են երկնքին աստծուն Սեք սարերին մենք կանգնացենք թագավին Ինչպես մհեր, ինչպես Դավիթ Սասունցին Մերները հրացել են աշխարից Եվ մոտեցել երկնքին ու աստծուն Սեք սարերին մենք կանգնացենք թագավին Ինչպես մհեր, ինչպես Դավիթ Սասունցին Աստեց գրգոն երի տասարդ կորյունին, Գևորգ տաղա մի վշտացրում ուրադին, Պադմությունից դասեն կարել դարնագին, Ապավինել հայոց բասկին ու սարին, Թես ասունցու ձերքին սուրը կշողա, Հուրքի ձերին թնդանոթը գտողա, Սասնա դավթի թուրկե ծագին լինեք միշտ, որ մեր գլխին երագույնը շողշողա։ Մերները հրացել են աշխարից, Եվ մոտեցել երկնքին ու աստծուն, Ձեք սարերին մենք կանգնացենք թագավին, Ինչպես մհեր, ինչպես Դավիթ Սասունցին։ Մերները հրացել են աշխարից, Եվ մոտեցել երկնքին ու աստծուն, Ձեք սարերին մենք կանգնացենք թագավին, Ինչպես մհեր, ինչպես Դավիթ Սասունցին։ Շնորհակալություն։ Մնացին նրանք, ովքեր իրոք վեր են կացել իրենց հողը պաշտպանելու, իրոք հասկանում են, որ չի կարելի հանձնել ոչ մի կտոր հող, իրոք, որ սա Հայաստան է, ինչ ասեն կենտրոնական կամ ոչ կենտրոնական կամ միջազգային կամ ազգային գործիչները, սա Հայաստան է և վերջ։ We'll be right back.
Թաթարների սրտում նետես Ղարաբաղ, Հայաստանի մեծ դարպասնես մեր Արցախ, Լեռներիդ մեջ շադար յուներ թափվեցան, Համավորներ սիրուդ համար զոհվեցան, Լեռներիդ մեջ շադար յուներ թափվեցան, Համավորներ սիրուդ համար զոհվեցան, Շատ սիրելի Քաջվարդան, Քեշեն մորնա Հավիթյան, Երեսմանըց սրպավայր, Արցիկ ու Քանգանդատար, Երեսմանըց սրպավայր, Այցիկ ու Քանգանդատար. Երկաց ունեն ենք, մեր ընկերոջ, դուշման Վարդանին, Երկու տարի աղվանաստան կրվեցիր, Սխրանքներիդ համար դուշման կոչվեցիր, Վերադարձար Արցախ գավար գնացիր, Բազում թուրք զինվորներ գետին փռեցիր, Վերադարձար Արցախ գավառ գնացիր, Բազում թուրք զինվորներ գետին փռեցիր, Շատ սիրելի Քաջվարդան, Քեշեն մորնա Հավիթյան, Երեսմանըց սրբավայր, Այցիկ ու Քանգանդատար, Երեսմանըց սրբավայր, Այցիկ ու Քանգանդատար. Դադափարին երդում տվեցիր, Ֆիդայական շարժման որդե գրվեցիր, Հանուն հայրենիքին ահատակվեցար, Դափնյա փառած պսակի հիմնար ճանացար, Հանուն հայրենիքին ահատակվեցար, Դափնյա փառած պսակի հիմնար ճանացար, Դաշտացան Քաջվարդան, Քեշեք մորնա Հավիթյան, Երեսմանըց սրբավայր, Այցիկ ու Քանգանդատար, Երեսմանըց սրբավայր, Այցիկ ու Քանգանդատար, Երեսմանըց սրբավայր, Այցիկ ու Քանգանդատար, Երեսմանըց սրբավայր, Այցիկ ու Քանգանդատար. Երթը շարնակում է ասկոլկա Աշոտի համար, բետոր Աշոտ! Ta gezi
Anun mi mecuş, mana hat sirmel sarkumul
Կոմանդոս, գրատ, գրատ, գրատ. Շնորհակալություն. Ծափարե Կարաբոյ Սպիրյան. Իշքան է սուր, միտես սուր, խոցես, դարունական, վերջերանար, էրի ես, որքո արումնաբար, իմ Հայաստան, յարն եմ սիրում, իմ կրոտը սրտին, հանա, ինչ ոշմի, հիտարդ չտա, հայգացուկ կուճատի պես, լուսաղտե շատ պճատատ, չկա, աղշար ասնի, Արարատի նման, ճերնակալատ, չկա, ինչպես անաս, փակի ճամբա, ես իմ մասի սարն եմ սիրում. Կարոտել եմ տունիմ հայրենի, դու ամրոցնես հզոր հայրերի, ումա տուրնես դու մեր կան կուշ մայրերի, հայրենիք աղոտում եմ աստված պահպանի, ումա տուրնես դու մեր կան կուշ մայրերի, հայրենիք աղոթում եմ աստված պահպանի, օտարություն իմ կամքի ցանկա, այ ոգով ապրում եմ անվա, ես կդառնամ ու իմ գիրկը քեզ կառնեմ, կփարվեմ, վախենում եմ կարոտը շարնեմ, ես կդառնամ ու իմ գիրկը քեզ կառնեմ, կփարվեմ, վախենում եմ կարոտը շարնեմ, քեզ վերելեմ Քարերը տարցունքներով կլմանա, աղաչում եմ կանչիր թուլտուր տուն դարնա, Քաչքարերը տարցունքներով կլմանա, աղաչում եմ կանչիր թուլտուր տուն դարնա, Սոտարի գերի, որդիներդ գերի ոտարի, քոտած սրտում սարույցներ են գոյացել, քարացել, կարումները տաշուն են դարձել, քոտած սրտում սարույցներ են ցել քանացել, կարունները տաշուն են դարձել, քեզ ծնել են թալաներ են քալաներ են, քո վանքերը ավիրել են տուն իմ հայրենի, խաչքարերը դարցունքներով կլմանա, աղաչում եմ կանչիրը թույլտուրը տուն դարնա, խաչքարերը տարցունքներով կլավանա, աղաչում եմ կանչիրը թույլտուրը տուն դարնա, աղաչում եմ կանչիրը թույլտուրը տուն դարնա. Սպիրյան,
Ձերժեմ ծափարությունները։ Եթե նշեմ, որ այսօրվա երկացանքում Արաբոյի Սպիրյանի այն գեղեցիկ երկերն են, որ առաջին անգամ ունեն ու ներկանում են ձեր ուշադրությանը։ Չարտշամինը խմբեր կազմեց, զորքերով էր գիրմատան, ուզում էին ճնճել քանդել արևմտյան Հայաստան։ Հայը կամքից շատ ուժեղ էր, երդվեց որջի գացնկի, թե հարկ եղավ թշնամուդ եմ, դուրս կգա առան զենքի։ Հայը կամքից շատ ուժեղ էր, երդվեց որջի գացնկի, թե հարկ եղավ թշնամուդ եմ, դուրս կգա առան զենքի։ Ծովի սով է Հայաստանը, թուրքը դարձու ցավերակ, բայց կարող ենք այն ետբերել, երբ ազգովի միանանք։ Ծովի սով է Հայաստանը, թուրքը դարձու ցավերակ, բայց կարող ենք այն ետբերել, երբ ազգովի միանանք։ Հայաստանան ծայրացիր էր, ուներ վանքերը ծովկետ էր, հայի տեսացնան հերքելի, կոտորաց ու ավեր էր, թուրքը դահիչ կյանքեր խալեց, մարդկային միլիոն ու կես, բայց իմ ազգը անկոտրուն է, անհաղթ մասի սարի պես, թուրքահիչը կյանքեր խալեց, մարդկային միլիոն ու կես, բայց իմ ազգը անկոտրուն է, անհաղթ մասի սարի պես։ Ծովի սով էր Հայաստանը, թուրքը դարձու ցավերակ, բայց կարող ենք այն ետբերել, երբ ազգովի միանանք։ Ծովի սով է Հայաստանը, թուրքը դարձու ցավերակ, բայց կարող ենք այն ետբերել, երբ ազգովի միանանք։ Միանա, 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 այ միանա, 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 այ միանա, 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 այ միանա, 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 այ միանա։ Ախի պատմած այս ամենը, ճարդից մի փոքրիկ մասն է, մուշուս ասունը վարսնու անին, ամեն հայի երազն է, ով որ հայ է Քրիստոնյա, պարտավոր է դա իշի, մեր սրտերում դեր չի մարել, ցանկությունը վարեժի։ Ով որ հայ է Քրիստոնյա, պարտավոր է դա իշի, մեր սրտերում դեր չի մարել, ցանկությունը վարեժի։ Ծովի սով է Հայաստանը, թուրքը դարձու ցավերակ, բայց կարող ենք այն ետբերել, երբ ազգովի միանանք։ Ծովի սով է Հայաստանը, թուրքը դարձու ցավերակ, բայց կարող ենք այն ետբերել, երբ ազգովի միանանք։ Պապանի Ջեբուս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, Ահյա Պապանյա զազգս Հայոց, երևելի եւ աներևույթ չնամյաց։ Կանչում եմ արի արի, ձերքերը ուրեն, ձերքերը ուրեն ավելի աշխույժ, հա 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 հա, we'll be right back.
սրտի սիրածած չկան չգտա Հայդ նվածերս կողքիս մի ժպիտ է կապտենքիս Ախ ես ասայի մնապատագիս Հայդ նվածերս կողքիս մի ժպիտ է կապտենքիս Ախ ես ասայի մնապատագիս Կանչում եմ մարի արիմ սերտով չմարի Մենք դեր կունկնդրենք Արավո Իսպիրյանին, կունկնդրենք անսուկական կատարմամբ և նաև անակնկալ կատարումներ, որ կներկանան ձեր ուշադրությանը։ Ժողովուրդ, եկեք չեմ ծափահարություններով իմ մոտիկ եղբայրը, իմ մոտիկ ընկերոջ Գևորգ Շահվերդյան, բկում! Եվ մանկությունից իրար եք մեծացել Արթուր Թադևոսյան, կոպան! Oh,
Bravo. Սիրելի հայնակիցներ, դեռ մեր համերգը շարունակվելու է, հլը կարծում եմ, որ մինիմում մենք հլը մի ժամ պիտի ուրախանանք, զվարճանանք, ապահով եղեք, բայց մինչև այդ, թույլ տվեք ես իմ խորին շնորհակալություններս հայտնեմ այն մարդկանց, որոնք այսօր թե ձեզ համար, թե մեզ համար այնքան մեծ բան արեցին, կանգնեցին հայ ազգային, հայնասիրական, հեղափոխական ազգագրական երկերի կողքին, որ այս համերգը ընթացք ունենա։ Եվ սիրելի հայնագիսներ, միասին կարողանանք վերադառնանք մեր ակունքներին։ Շնորհակալություններս եմ ուզում հայտնել Մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանին, ծափարություններ Զտարյուն Սասունցի լինելով, որ աջակցեց մեզ վիվասել ՆՏՍ-ի Ռալֆ Երիկյանին, բարեխոսեց, որ մեզ գործընկեր լինի և այս համերգը կայանա։ Շատ շնորհակալ ենք ձեզ, շատ զգացված ենք ձեզ։ Սիրելի հայնակիցներ, այս համերգը կայանալու համար շատ մեծ իր լուման բերեց այսօրվա մեր հարգարժան, որին շատ խորը զգացունքով ենք նայում, և չկա Հայաստանում այդպեսի մարդ, որ հարգանք չունենա այդ ընտանիքի հանդեպ, քաղաքապետ Տարոն Մարգարյանին։ Սիրելի հայրենակիցներ, մեզ հետ էր նաև Սասուն Մուշ հայնակցական միության նախագահ Կամո Արեյանը, որը նույնպես ամեն ինչ արեց մեզ համար, Կինո Մոսկվա թատրոնի տնորեն Մարտին Ադոյանը, նույնպես շատ շնորհակալ ենք նրանց համար, և այն մարդկանց, որոնք միշտ նեցուկ կանգնեցին մեր կողքին, և կարծում եմ դեռ պիտի կանգնեն, որ ազգային երգը, հայնասիրական երգը հարատևի։ Իսկ հիմա, ժողովուրդ ջան, ժամանակն է, որ բեմահարթակ հրավիրեմ իմ երկու որդիներին, աղա Սիսպիրյան, այո, և Արաբո Իսպիրյան, որպեսզի միասին ձեզ հետ լինենք մոտավորապես մի 40-50 րոպե առանց կանգնելու ազգագրական և Սասնո երգերի տարափյուն։ Սիրելի բարեկամներ, կա հատուկ մի ընծա, հատուկ նվեր, որ ես համոզված եմ այս պահի Իսպիրյան գերդաստանը առանձնահատուկ սիրով և ջերմությամբ կընդունի այդ ընծան։ Ուստի թույլ տվեք սիրով բեմահարթակ հրավիրել Ազատագրում հայրենասիրական կազմակերպության նախագահ, Ազատամարտիկ հրամանատար Մարկոս Մելքոնյանին, ինչպես նաև կազմակերպության պատվավոր անդամ Հակոբ Ոսնոյանին, խնդրեմ։ Բարի երեկո ձեզ, հարգելի հանդիսատես, հարգաժան նախարարներ, հարգելի քաղաքապետ։ Ողջունում եմ ձեզ բոլորիդ և շնորհավորում եմ այսօրվա միջոցառման համար, և հուսում եմ ես իմ կազմակերպության անունից, իմ ազատամարտիկների, մեր ազատամարտիկների անունից շնորհակալություն հայտնեմ։ Եվ ես ուզում եմ մի քանի խոսք ասել պարոն Սպիրյանի հետ կապված, իր այդ քաղցր ձայնով կարողանում է մեր ազգի ոգին, հայրենասիրական, ռազմահայրենասիրական ոգին բարձր պահել, մեր ժողովրդի, մեր զինվորի, որտեղ մենք դրանք, այսօր դրա կարիքն ազգում ենք մենք։ Եվ Արցախյան ազատամարտում մենք կարողացանք հայրենասիրական երգերի տակ մենք կարողացանք առաջընթաց գրանցել, ոգևորվեցին մեր ազատամարտիկները, մեր ֆիդայինները, և կեցը այսօր մեր հայ որդի զավակ, հայրենասեր, մեծ ազնվորություն, և առիթից օգտվելով, քանի որ այսօր Իսպիրյանի մենահամերգն է, մենք առիթից օգտվելով ուզում ենք մեր կազմակերպության բարձրագույն պարգևը հանձնել պարոն Իսպիրյանին։ Ես ուզում եմ, որպեսզի պարոն նախարարի թույլտվությամբ, Սերան Ուշեղիչի թույլտվությամբ, ես ուզում եմ կարդալ մեր կազմակերպության վարչության որոշումը,
եւ մեր բարձրագույն պարգևը հանձնել պարոն Սպիրյանին։ Ազատագրում հայրենասիրական հասարակական կազմակերպության վարչության հրաման 19 11/03/2013 թիվ քաղաք Երևան Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ներսիկ Աղասի Սպիրյանին ազատագրում հայրենասիրական հասարակական կազմակերպության բարձրագույն պարգևով պարգևատրելու մասին հաշվի առնելով Ներսիկ Աղասի Սպիրյանի մեծ ավանդը հայ ազգային երկարվեստում ֆիդայական ռազմահայրենասիրական երկերի ստեղծման եւ տարածման երիտասարդության եւ մատաղ սերնդի ռազմահայրենասիրական ոգով դաստիարակելի գործում ՀՀ ազգային բանակի 21 ամյակի կապակցությամբ ազատագրում հայրենասիրական կազմակերպության վարչությունը որոշում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ներսիկ Աղասու Սպիրյանին պարգևատրել ազատագրում կազմակերպության բարձրագույն պարգևով հաղթանակ ոսկե մեդալով հաստատում եմ ազատագրում հայրենասիրական կազմակերպության նախագահ Մարկոս Մելքոնյան քանի որ պարոն Սպիրյանի հայրենասիրական երկերը հիմնականում նվիրված են Արցախյան ազատամարտի ֆիդայների հերոսների դրա համար մենք կազմակերպության անունից ուզում ենք նաև բարձրագույն պարգևի հետ հանձնենք մեր Հայաստանի Հանրապետության ազգային հերոսների նկարները եւ պապկե կազմակերպության կողմից Շատ շնորհակալ եմ Մարկոս ջան Սայն մեր ազգային հերոսների նկարներն են բոլորը սիրելի։ Շատ շնորհակալ ենք, երախտապարտ ենք։ Շնորհավորում եմ պարոն Սպիրյան։ Ձեզ ցանկանում եմ առողջություն։ Նորանոր ստեղծագործական գործեր։ Հաջողություն եմ ասում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մելքոյան, շնորհակալություն, պարոն Բոստոյան։ Իսկ հիմա միասին Սպիրյաններ։ Պատրաստ եք։ Oh, no.
ուշադրություն եկեք ծափարեք այս երկի հեղինակին գնդապետ Տարոն Խաչատրյանին շնորհակալեք Մուշ երգիր պապական Սիրելի բարեկամներ, եկեք ծափարենք իմ շատ սիրելի Տարոն նվագախմբին։ Եվ այսպես Տարոն վոկալ գործիքային անսամբլ, գործիքային մասի ղեկավար Գորյուն Հակոբյան, ձեր ջերմ ծափահարությունները։ Ստեղնաշարային գործիքներ Վարդան Կարապետյան, ստեղնաշարային գործիքներ Արայիկ Միրզախանյան, բլուր Ավակ Ավակյան, մեր սիրելի ավուն, դուդուկ Վահան Հարությունյան, պկու Գևորգ Շահվերդյան, դհոլ Վարդան Նազարյան,
Gopal Dehor, Artur Tadevosyan. Harvatsayin gortsikner, Hovanes Atabekyan. Եվ իհարկե մեր երկիչները, որ իրենց անզուգական ձայնային ուղեկցությամբ էլ ավել զարդարեցին կատարումները, Արթուր Մկրճյան և Անդրանիկ Հակոբյան. Ես ուզում եմ ներկայացնել նաև մեր պարային խմբերը, որ այսօր մասնակցեցին. Մեր տարազները, մեր հայկական տարազները իրենց գույներով, իրենց նախշերով շարժման պարի ու պատմության մեջ դրեցին. Եվ այսպես Արաշկերտ, Մշոհավքեր, Բագրևանդ պարային համույցներին ճերմ ծափահարություն. Բրավո. Գեղարվեստական ղեկավար Ռաֆիկ Հակոբյան. Ինչպես նաև Կարին երկիպարի ավանդական համույթ գեղարվեստական ղեկավար Մշակույթի վաստակավոր գործիչ Գագիկ Գինոսյան. Եվ Երևանի քաղաքապետարանի Մրգո Սարգսյանի անվան երկիպարի ազգագրական մարաթուկ համույթ գեղարվեստական ղեկավար Երվան Թադևոսյան. Պարույսույց Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արտաշես Կարապետյան, տնորեն Հասմիկ Բաղդասարյան, մենակատար Ռադիկ Ալավերդյան. Առանձնահատուկ նաև շնորհակալություն հայտնենք, ինձ թվում է, մեր մարզահամերգային համալիրի տնորինությանը, ողջ աշխատակազմին, նաև մեր անվտանգության ծառայության բոլոր աշխատակիցներին, որ այսօրվա մեր համերգային ծրագրի ընթացքում այսքան աջակից կերպով, այսքան ուշադիր զգոն կերպով պահպանեցին մեր համերգային ծրագրի գեղեցիկ ոգեղեն ընթացքը. Եվ իհարկե մեր առանձնահատուկ ողջույնը և շնորհակալությունը մեր շատ սիրելի Հ2 հեռուստաընկերությանը, որ բնականաբար այս հրաշալի համերգային ծրագիրը եթեր է հեռարձակելու և ունկնդրել են աշխարի բոլոր անկյուններում. Այսքանը երևի։ Եվ շատ սիրելի հայնագիստներ, ուզում եմ ներկայացնել, որ այս ամբողջ բարդությունը ընկած էր իմ շատ սիրելի ընկերոջ ուսին, ռեժիսոր, սցենարի հեղինակ Արսեն Ղազարյան. Ասեմ, Արսենն էլ ամաշեցի. Իսկ հիմա առանց կանգնելու 40 րոպե ձեզ հետ ենք Իսպիրյաններով. Բիրի հրավիրը մարաթուկը Եթե հրավիրեմ Արաբոյին և Աղասին, սիրուն այս երկերի շարաններով հանդես կանք ձեր առաջ։ Քու աչք դեղը դարեր, իս թու խաչքով շեք ծամով, կոլոդիկ մոլոդիկ նարե, աչքերը դարեր, Samov kolodig molodig nare Cerki ta sob jur tur dekele de cola Kolodig molodig nare Samov kolodig molodig nare Zuruk izmiyani dekele de cona Kolodig molodig nare İm yar kolodig e tu haç kovşeg Samov kolodig molodig nare Voyov kolodig e dekele Ach, ja, das Marat
Yeah.
իրուն խամը, իմա սամատ գիտ տամը, իմա սամատ գիտ տամը, ով, ով ման գուկաս, ենպես սիրուն խախ գուկաս, արբանալ էդ մոտ գուկաս, գնձի ետպես դուր գուկաս, ով, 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 ով նարուշ, ես ու իմ յարնիք կնքուշ, ես ու իմ յարնիք կնքուշ. Սանուշ, բախմը դուր ինձի կնքուշ, սիրուն մանդր մանդր ուշ, սիրուն մանդր մանդր ուշ, ով, ով ման գուկաս, ետպես սիրուն խաղ գուկաս, թրվրա են մոտ գուկաս, հնձի ետպես դուր գուկաս, ով, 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 ով նանուշ, ես ու իմ յարնիք կնքուշ, ես ու իմ յարնիք կնքուշ. Սախշի մեր բաղով նարի, սիրդը սուրակով կտաշես, ռուստակը գիշերով արի, բաչնիկ սարեն կայնել կաշես, Սախշի մեր բաղով նարի, սիրդը սուրակով կտաշես, ռուստակը գիշերով արի, հելի դերթան շայիրները, ո երի, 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 կրնիկ սասնո մար պարերը, սիրդը սնգերագերի, հելի դերթան շայիրները, Մար պարերը սիրտը սնգել ագերի Let's
Zapere, zapere, danse!
չի տալիս, ռուսական օրերա լաբու չի տալիս, յարս խորով է լավայ բարեմ չի տալիս, ռուսական օրերա լաբու չի տալիս, յարս խորով է լավայ բարեմ չի տալիս. Thank you.
تاشیک مچیم سردی سرو باشیک Machim sardin surupashik Yari sachker nekazanashik Sirun kakach kamil tashik Machim sardin surupashik Yari sachker nekazanashik Sirun kakach kamil tashik
Ախպեր շատ ներած նվաճ ջան, որս այդ։ Չեմ ուզում անհատականացնել սերը, սա ազգային երգի սերն է, ոչ թե անհատական Ներսիկ Իսպիրյանն է, ազգային երգի սերն է, որ ժողովուրդը ուրիշ չափանիշ չունի, իր պատմությունն է, իր անցյալն է և կարծում եմ իր իսկ նաև սեփականությունը։ Եթե ազգային երգը չբարձրացնի ժողովուրդը, մեջ չքաջալերի, ես կարծում եմ, որ ինքը իր արմատներին դեմ կլինի, դրա համար սա անհատականություն չի, Ներսիկ Իսպիրյանի սերը չի, ժողովրդի սեփականությունն է, հեղափոխական ազգային երգը։ Ավարտվեց, ի՞նչ հոգեվիճակ է հիմա ձեզ մոտ։ Ասեմ, որ հոգնած եմ, բայց այդ ժողովրդի ոգևորությունը այնպիսին էր, եթե հիմա էլ երկու ժամ երգեմ, կարծում եմ նորից կերգեմ իմ նվագախմբի հետ, իմ սցենարի հեղինակի հետ, պատրաստ ենք նորից ծառայելու ժողովրդին։ Ժողովուրդ ջան, շատ շնորհակալ եմ ձեզանից, որ եկաք, այս հոց բազմությունը 11,000 հոգի, դա վառապացույցն է, որ մեր ժողովուրդը կա, հայրենասեր է և այդ հայրենասիրության շնորհիվ է, որ մենք մեր նպատակներին անպայման պետք է հասնենք։ Շատ շնորհակալ ենք ձեզ, հարատևություն մեզ, արևշատություն մեր երկրին, Սփյուռքում, թե հայրենիքում գտնվող մեր բոլոր հայ ժողովրդին։